պայթյունկլինի Իրանը պատրաստ է անելդա հարգելի բարեկամներ ինչ է կատարվել ձեզ ներկայացնում ենք սենսացիոն մանրամասներ ինչը պատրաստվում անել Իրանը դիտել տեսանյութը լինելու են մեծ պայթյուններ եւ այսպես ուշադրություն երբևիցե ձեզ հարց տվել եք թե ինչու է Իրանը այսքան զորավարժանքներ անում սա պատերազմի սկիզբն է լինելու Իրանը արդեն անում է մի քանի քայլեր, որոնք դուր չեն գալիս թե Ադրբեջանին, թե Թուրքիային։ Ինչ է կատարվել։ Հարգելի բարեկամներ, սրանք նախանշաններ են, որ Իրանը լուրջ է տրամադրված տարածաշրջանում լինելու լիդեր։ Դիտել տեսանյութը։ Իրանը պատրաստ է մասնակցել Հայաստանի տարածքով դեպի Վրաստան նոր տարածքի ճանապարհի կառուցմանը Իրանցի փոխնախարար։ Իրանը պատրաստ է մասնակցել Հայաստանի տարածքով դեպի Վրաստան նոր տարածքի ճանապարհի կառուցմանը եւ այս մասին շաբաթօրը հայտարարում է Իրանի ճանապարհների եւ քաղաքային զարգացման փոխնախարար Հեյրուլլա Խադեմին տեղեկացնում է Փաստինֆոն։ Հայաստանը ծրագրում է Իրանից Վրաստան նոր տարածքի ուղի ստեղծել։ Մենք հայտարարում ենք այս ճանապարհի շինարարությանը մասնակցելու մեր պատրաստակամության մասին։ Մեջբերում է 10 գործակալությունը։ Պաշտոնյայի խոսքով խոսքը նոր միջանցքի մասին է, բացի այն ճանապարից, որը այլ ընդքային է Գորիս կապան Մայրուղու համար, եւ որի շուրջ կողմերը նույնպես համաձայնության են եկել։ Նա նշել է, որ այսօր կա Իրանի արևելյան Ադրբեջան նահանգը Երևանի հետ կապող երթուղի։ Այս ճանապարհի մոտ 21 կիլոմետր ըստ վերջին փոփոխությունների համարվում է Ադրբեջանի մաս, հավելել է փոխնախարարը։ Նրա խոսքով ադրբեջանական կողմը գումար է գանձում այս կարճ հատվածի անցման համար, որտեղ կա միայն մեկ անցակետ։ Անհրաժեշտ է հնարավորինս շուտ ստեղծել այլ ընտրանքային ուղի, որպեսզի ճանապարհը այլևս չանցնի Ադրբեջանի տարածքով, ինչը նույնպես կարևոր է հայերի համար եւ համապատասխանում է նրանց կարիքներին, ասել է Խադեմին։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Сердечно, сердечно вас приветствую. Очень-очень рад вас видеть, дорогой мой. Добрым здравием. Сердечно вас еще раз приветствую, дорогой шейх Улислам, Аллах Шукюр Паша Заде. Мы с вами последний раз встречались 2 года тому назад. Я уже соскучился, потому что мы так с вами обычно регулярно встречаемся, и эти встречи всегда проходят в очень доброй, я бы сказал, братской атмосфере. Доверительный. За это время действительно сформировался такая атмосфера доверительности, доверия друг к другу. И это очень важно, потому что нам приходится с вами обсуждать вопросы очень непростые, которые, хотя и стоят на повестке дня религиозных лидеров, руководителей религиозных общин, но одновременно они имеют различные измерения, в том числе и политическое измерение. Потому что если речь идет о преодолении военного конфликта, то политический фактор присутствует. И иногда, когда этот фактор очень доминирует, осложняются переговоры. Вот мне со своей такой вот религиозной точки зрения иногда кажется просто необъяснимым, почему люди не могут договориться. Они могут договориться потому, что затрагиваются политические интересы. И преимущество обсуждения сложных проблем религиозными лидерами заключается в том, что у нас с вами есть общая основа. Наша вера в Бога, вот, система ценностей нравственных, которым мы привержены, порядочность определенная, доверие друг к другу. И это создает, конечно, очень благоприятную атмосферу. И должен сказать, что все, даже самые трудные темы, которые иногда лежат на повестке дня наших переговоров, мы с вами обсуждаем для общего блага и без каких-либо негативных последствий. Вот за эти 30 с лишним лет, которые вот мы знакомы, я бы хотел сказать, что не было ни одного случая и не было ни одной темы, которые бы нас разделили и создали какое-то напряжение. Мы действительно всегда находили и находим, я думаю, и будем находить решение тех вопросов, которые мы обсуждаем. Вот за это время мы потеряли владыку Александра, нашего надежного собрата, который, будучи иерархом Русской Православной Церкви, очень любил Азербайджан. Считал его своей родиной, всегда защищал интересы Азербайджана.
и был верным представителем церкви в христианских различных церковных и дипломатических кругах. Но я очень надеюсь, что и те люди, которые будут возглавлять православную церковь в Азербайджане, будут продолжать эту традицию. По крайней мере, я буду их в этом наставлять и говорить о том, что отношения русской церкви с исламской общиной Азербайджана являются очень высоким приоритетом. Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, քանի որ մի քանի օր առաջ մի ուղիղ եթեր արեցի և փորձեցի պարզեցով բացատրել, թե ինչպես են աշխատում COVID-ի դեմ պատվաստանյութերը, որոշեցի այնուամենայնիվ այս շարքը կամ այս բացատրությունը շարունակել, որովհետև միֆերը այնուամենայնիվ շատ են պատվաստանյութերի վերաբերյալ, և սա կոնկրետ այս մի միֆը վերաբերում է ոչ միայն COVID-19-ի դեմ պատվաստանյութերին, այլև ընդհանրապես պատվաստանյութերին։ Հաճախ մեր քաղաքացիները, որոշները դիտմամբ, ինչ որ վաղ տարածելու համար, մյուսները պարզապես չիմանալով, հարց են տալիս, թե այդ ինչ վատ նյութեր կան պատվաստանյութերի մեջ, որ մեր ստիպում եք ընդունել դրանք, ներարկել այդ պատվաստանյութերը անհայտ նյութերով, նաև կոչ են անում ամեն անգամ պատվաստվելուց բացել պատվաստանյութի ինստրուկցիան, այսպես ասած, և կարդալ այդ մեջի գրած նյութերի անունները։ Ես մինչև կոնկրետ նյութերին անդրադառնալ ուզում եմ պարզապես մենք բոլորս, ով հիմա դիտում եմ ես, իրեն հարց տալ։ Արդյոք մենք, օրինակ, երբ որ գնում ենք ատամնաբուժի մոտ և մեր ատամը ցավազրկելու համար ցավազրկող են ներարկում, մենք վստահ գիտենք, թե դրա մեջ ինչ նյութեր կա, թե չգիտենք։ Ես կարող եմ ձեր փոխարեն պատասխանել այդ հարցին, որ դժվար գտնվի մեկը, որ հատուկ բացած լինի, օրինակ, լիդոկաինի, հիմա մի քիչ ավելի ջան, պրոկաինի ինստրուկցիան, և կարդա, թե բացի լիդոկաինից ինչ նյութեր կան, լիդոկաինի կողմնակի էֆեկտները, կամ պրոկաինի, կամ այդ խմբի, և նոր որոշում կա, այսինքն թույլ տա իր ատամնաբուժին իր ատամը ցավազրկելու համար այդ դեղը օգտագործել, թե չէ։ Մեկ ուրիշ օրինակ եմ ուզում վերել։ Հիվանդացել է մեր երեխան, և այն նա հայտնվել է դժբախտաբար հիվանդանոցում, որտեղ բժիշկները պետք է հոգ տանեն նրա կյանքի ու առողջության մասին, արագ կազդուրեն, ուղարկեն տուն։ Արդյոք մենք, մեզնից շատերը, ամեն ներարկվող դեղի ինստրուկցիան հատուկ կարդում է և տեսնում է, թե դրա մեջ ինչ նյութեր են օգտագործվում կամ չեն օգտագործվում, բոլոր նյութերի կողմնակի ազդեցությունները, թունավորության դոզան և այլն։ Վստահ եմ էլի շատերդ ինքներդ ձեզ պատասխանում եք, որ դժվար վերհիշեք նման դեպք։ Նույնը կարելի ասել մեր մասին, որ մենք գնում ենք, օրինակ, վիրահատվում ենք, վիրահատարանում գիտեք, մենք նարկոզի տակ քնած մեզնով զբաղվում են միայն բժիշկները, վիրաբույժ, անեսթեզիոլոգ, բժշկական այլ անձնակազմիչին, և մեզ ներարկում են բազմաթիվ նյութեր, այդ թվում հենց նարկոզի համար։ Արդյոք մենք վիրահատություն ենթարկվելիս կամ մեր հարազատները վիրահատությանը սպասելիս, մենք գիտենք էտ ինչ նյութեր են մեզ ներարկում դեղեր, որոնց մեջ ինչ նյութեր կան, և այդ նյութերը ինչպես են ազդում մեր օրգանիզմի վրա, և այլն։ Իհարկե կրկին ոչ, նույնը ռեանիմացիայում գտնվելիս, և այլն։ Այս օրինակները ինչ են բերում, որպեսզի մենք չտրվենք այդ կեղծ օրակարգին կրկին, ինչ որ բաներ փնտրելու պատվաստանյութերի մեջ, որոնք կարող են մեր օրգանիզմին վնաս հասցնել։ Հիմա այնուամենայնիվ այդ նյութերի մասին։ Ուրեմն աշխարհում օգտագործվող բոլոր դեղերը անցնում են բազմաթիվ մակարդակի փորձարկումներ, և նրանց մեջ առկա նյութերը ստուգվում են, ինչքանով են վնասակար օրգանիզմին, ինչքանով քիչ վնասակար, նույնը վերաբերում է պատվաստանյութերին, և պատվաստանյութերի մեջ բուն, ասենք, վիրուսից կամ վիրուսի սպիտակուցից կամ վիրուսի մասնիկից կամ թուլացված վիրուսից ու բակտերիայից բացի, այո, օգտագործում են նաև այլ նյութեր, օրինակ էմուլգատորներ, օրինակ բուստերներ, որոնք ուժեղացնում են ազդեցությունը, և այլն, որոնց ազդեցությունը ամբողջությամբ ստուգված է տարիների, տասնյակների, որոշ դեպքում իսկ հարյուրամյակների ընթացքում։ Հետևաբար եկեք առնվազն այս միֆին չտրվենք, որովհետև
չկա այդ պատվաստանյութերի մեջ որևէ մի նյութ, որը վնաս է տալու մեր օրգանիզմին։ Նաև ուզում եմ բոլորին հիշեցնել, որ ես պատվաստված եմ արդեն երկու տեսակի պատվաստանյութով, Սպուտնիկ V-ով եւ AstraZeneca-ով, իմ ընտանիքի բոլոր չափահաս անդամները պատվաստված են, եւ ես կոչ եմ անում բոլորին պատվաստվել, որպեսզի մենք պայքարենք COVID-ի դեմ, եւ եկեք այս տեսանյութը տարածենք, որպեսզի այս միֆի դեմ նորից պայքարենք եւ գրագիտությունը ավելի բարձր դասենք դրա բացակայությունից։ Նաև սրատակ մեկնաբանությունով կտեղադրեմ նախորդ բացատրությունը, որպեսզի մեր քաղաքացիների համար հեշտ լինի երկուսն է դիտել։ Հետևաբար նորից ամփոփելով հարց տանք մեզ այդ նյութերի վերաբերյալ եւ վստահենք գիտությանը, որովհետեւ այդ ամեն ինչը փորձարկված է եւ ստուգված, որ որևէ վնաս չի հասցնում մարդու օրգանիզմին։ Շնորհակալություն, լավ եղեք։